ինչ ես վազում ծիածանդ նայելու։ Մորացել էի, որ դու դալտոնիկ ես։ Սուլա, դու խմած ես։ Ծիածան, սուտն էլ պիտի սահման ունենա։ Ծիածան էր պակաս, սուտ էլ պիտի չապ ունենա։ Այս ողի վրա ծիածան քանան իրական է, նա է վանդեղի, որ թվում է ծախր, անսպասելի ուրեն չրված մի կույս պորնի։ Այս ողակտորը գլոբուսից դուրս է, չի պտտվում։ Եվ ծիծաղելի է գիշերի և ցերեկվա իրար հաջորդող այս անհաջող դավադրությունը։ Այս օդում բարդ ու անհասկանալի մտքեր են լցված։ Բարյախոսություն, քարոս, սրտ խառնոցը։ Ոտի փոխարեն անեցք ենք շնչում։ Սուլան կախվելու է։ Ամենահավորը այս երկրի հայլիներն են, դաժան, դալտոնիկ հայլիները։ Ինձ կատաղեցնում է իմ հանդեպ ունեցած նրանց ատելությունը։ Հիշեցի։ Հրոմի ննջարանի բարի միամիտ հայլում, աստվածի, ինչ երջանիկ էիս այդ միամիտ ախելք հայլու մեջ։ Ֆելիքս, գնա պատշգամբ, քո սև սպիտակ ծիածանը նայելու։